Հաղորդագրության մեջ նշել էինք, որ ըստ էության տեղեկատվական առիթը շատ կարևոր վճիռ էր, որը կայացվեց Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից ընդդեմ Ադրբեջանի Հանրապետության։ Իհարկե, ինչպես գիտեք, անանունություն ունի գործը, Եվրոպական դատարանը գաղտնագրել էր, նկատի ունենալով, թե ինչպիսի դաժան խախտումներ էին տեղի ունեցել անձի նկատմամբ և անձի ինքնության հայտնիությունը ավելի կարող էր մեծացնել թե ահաբեկումը և թե տառապանքը հանրության շրջանակում, բայց քանի որ ներքին լսարանում հարցը քննարկվել էր, կարող ենք նշել, որ լրատվամիջոցները ըստ էության բացահայտել էին անձի ինքնությունը, ընտանիքի տվյալները և այս առումով մենք չենք տեսնում որևէ հանրային շահ, որպեսզի կոնկրետ դեպքերով չխոսենք։ Ըստ էության խոսքը սպա զինծառայող Հայկ Թորոյանի գլխատմանն էր առնչվում, որը տեղի էր ունեցել 2016 թվականի քառօրյա պատերազմի ընթացքում, և նշեմ, որ հենց այդ դեպքերի համատեքստում ձևավորվեց փաստաբանական թիմ, իհարկե այստեղ համագործակցել են ոչ միայն փաստաբանները, այլ նաև հասարակական կազմակերպությունները, 3 հիմնական կառույցներ են ներգրաված եղել այս նախաձեռնությանը, իրավունքի գերակայությունը, իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպությունը և միջազգային և համեմատական իրավունքի կենտրոնը։ Ըստ էության փաստաբանական թիմը ներկա է, թերևս բացակայում է Արտակ Զեյնալյանը, որը որոշակի փուլերում ներգրավվածություն ունեցել է, սակայն հանրային պաշտոն ստանձնելու ուժով չէր կարող հետագա գործընթացներին ներգրավել և նաև այդ օբյեկտիվ հանգամանքով պայմանավորված մեզ հետ ներկա չէ այս ասուլիսին։ Հանրային քննարկումներում տարակերպ մեկնաբանություններ կային նաև, թե արդյոք սա միջպետական գործ էր, սա պետության ներգրավվածությամբ գանգատ էր ներկայացված ընդդեմ Ադրբեջանի Հանրապետության, թե սա ընտանիքի և իրավապաշտպանների ջանքերով հասունացած իրավական հաղթանակ էր։ Հստակեցնենք, որ սա անհատական նախաձեռնություն է եղել, իրավապաշտպանները համագործակցել են անմիջականորեն հանցագործությունից տուժած խմբերի հետ, նրանց լիազորագրերի հիման վրա են իրականացրել ներկայացությունը, սակայն նաև պետք է ֆիքսենք, որ երբ գործերը արդեն իսկ կոմունիկացվեցին Ադրբեջանի Հանրապետությանը, տեղեկատվություն է ներկայացվել նաև Հայաստանի Հանրապետությանը քննարկելու համար, թե երրորդ կողմ Հայաստանի Հանրապետությունը ցանկանում է ներգրավել իրավական գործընթացներին, թե ոչ, և արդեն իսկ 2017 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշում է կայացրել ներգրավել որպես երրորդ կողմ, այսինքն նրանք ևս իրավական դիրքորոշումներ են ներկայացրել և դատարանը լսելով մեր դիրքորոշումները, Հայաստանի Հանրապետության դիրքորոշումները և Ադրբեջանի Հանրապետության դիրքորոշումները եկել է այն եզրահանգման, որը արդեն հրապարակային է և հասանելի է մեզ։ Մենք նաև այս աշխատանքներում ներգրավել կամավորներ, մեզ օգնել են նաև ադրբեջանագետները, մենք նաև տուժողի իրավահաջորդների անունից մասնակցություն ենք ունեցել նաև քրեական գործերին, միջնորդություններ ենք ներկայացրել, ծանոթացել ենք նյութերին, փորձաքննություններ են արվել և իմ գնահատմամբ այս բոլոր խմբերը իրենց լուման և ներդրումն են ունեցել հաղթանակում և մենք, ես մեր թիմի անունից շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն անձանց, ովքեր հավատացել են մեր նախաձեռնությանը և իրենց սահմաններում աջակցել են։ Հիմա մենք ըստ էության կներկայացնենք առանցքային նշանակություն ունեցող հարցադրումներ, որից հետո հարց ու պատասխանի միջոցով նաև լրագրողների հարցադրումներին կպատասխանենք։ Առաջինը ես կխնդրեմ Արեգ Մելքոնյանին ներկայացնել նախ գործի հիմնական փաստերը, որպեսզի հանրությանը հասկանալի ինչի մասին ենք խոսում, հիմնական իրավական արժեքը մարդու իրավունքների տեսանկյունից և առհասարակ այս գործը և էթնիկ զտման հիմնախնդիրը, որ այս պահին բարձրաձայնվում է, նաև միջազգային կառույցների օրակարգում է, ինչ առնչություններ կարող են ունենալ։